Ինչից է եղել։ Շունը ստեղից թվելա, մտելաներ ու երկու շուն էին, ես որ ինձ ձեն տվեցին, ստեղ մեբելի չեղ կա, այդ մարդը ձեն տվեց, ասեց ինչ որ ձեն ա գալի հավի, ստեղից թվելա, այս թաթովարին է, այս ուրը բացելա, մտելաներ։ Գիշերն է եղել, հա՞։ Հա, Սուրանկին էին նայում, 11-ներ, այդ վաղ հելայիկը արդեն տեսա, որ շները ներսն էին։ Մեկը փախա, մեկին խփեցի, արդեն էլ չհասցրեց նորից փախան։ Իսկ ում շներն էին։ Չգիտեմ, վայրի շունը պետքա խփեն, տերանք են նորից։ Չեն իմանում։ Այսինքն տեր չունեն դրանք։ Տեր չունի, տենց չեմ իմանում։ Եզդիներ են այդտեղ ապրում, բայց չեմ իմանում։ Իրան շունեն են, ում շներն են։ Քանի հատ հավա մոտավոր։ 40 հատ ա եղել, որը որ տան հետևս տեղ ընդեղ, սա տեղ բմբուլները կա, որ տարել են, կերել են։ Այսինք մի փորը բացած որ ուտելուց հեն անդեղ հարը գնացին։ Սա մի 6 հատ են սաղ մնացել։ Հա, իսկ դուրսն էին փախել, էլի վնասված են, ներսը կա որ չի կարող դուրս գա, վնասված է մեջքը։ Այստեղ երբ որ մտա, արդեն այստեղ շունը ուտում էր հավին։ Մենք վարձով ենք ապրում, ես թոշակարու նրակողմանի ծնողազուր կերեխեք եմ պաղում, իրեք անչափահաս երեխա, ես սրա եկամուտով, որ ձվերը տալիս էին կանութը, երեխեքից բան եմ բերում, ուտում են, ես չեմ կարում աշխատեմ, ես օրերով վատանում եմ, պարկում եմ։ Մենք գյուղապետին դիմեցինք, ընտրություններ, գլուխները խառնել, ասեց երկու օր պետք է սպասեք, երկու օր ես ոնց թողեմ, սենց հոտ ահավոր ալնելու, ասի գոնե գան նկարեն, ինչ-որ մի բանով աջակցեն, որ ես էսի թափեմ գնել։ Այսինքն սա էս գիշեր ա եղել։ Էս գիշեր, հա։ Հա, ձեր մոտ ընտրությունները դեռ չի եղել։ Չէ, երեք է ընտրությունները, ասես գլուխները խառնատեն, չեն կարող։ Նոր գյուղապետին եք դիմել, նոր ընտրված թե հնին։ Հնին, ես չեմ իմացել ով ընտրվել, ինչա, ես գնացել եմ գյուղապետարան, դիմել եմ, որ ցենք դեպք ա պատահել, ասեց մեր գլուխը խառնա, երկուից կգա պատասխանը տասենք, երկու ցենք ոնց թողեն։ Գումարով մոտավոր ինչքան ա կազմում վնասը։ Գումարով հատը 1500 դրամ եմ առել, մոտ 65000 ա անում, հլաքրոներ չէ չկան։ Այս մի հատն ասեղ է, երկու հատը չկան։ Այս մեկ ահավոր ինքը խփում ա, վնաս ա տալի, դրա համար առանձնացրել էի ստեղ, որտեղ երեխեքին խփում ա ահավոր, որ մտնում են ես էլի, դրա համար այս այն առանձնացրել էի ստեղ այս մեկին։ Երտան բոներ ծախեմ, վարարանը դառնեմ, բարելափայտ առնում, այն էլ չհասցրեցի ոչ մի բան անել։ Մեն մեկը միացնա, որ մեջքը տնց կերա, չի բուսկալի։ Որը կերել են, ոտենց թողել են, տեսել, հնացածով տան հետևն են տարեն։ Ու
Մերերը ինքնեն է դրան կնիշումը պահկը։ Այսինք գիտեք, որ շունն է կերել։ Հա, մեկը սև սպիտակա, մեկն է սեղի, մուկ սեղի ախտուրը։ Տեղանք են ամնում։ Դաժե երեխեք են ա վրա տալիս, իրիկունը որ դուս են գալի, վրա են տալիս։ Հիմա ես ես այդ գյուղապետը, որ ընտրվավ, ես կխնդրեմ, որ գան, իրանց տանում են, վերացնում են, ինչ են անում, թող այդ միջոցը անեն, որտեղ ապաստնի է ստեղ, հնարավոր չի։ Երեխա դուրս է գալի, չեմ անում, ամեն րոպե ինչ կլինի։